մեզ համար հիմա անհրաժեշտ է, որպեսզի այն քաղաքական կուսակցությունները, եւ ինչալես դա ուզում հատուկ շեշտեմ, ովքեր իրոք նպատակ ունեն մասնակցելու ապագա ընտրություններին, իրենք ներկայացնեն իրենց մասնագետ մարդկանց, մեկական, ուրեմն նույն հանրապետականը կարող է այսօր հայտարարի, որ մենք հրավիրում ենք ձեզ, ովքեր իրոք չագրգիր են, մեկ օր ժամանակ ենք տալիս, որպեսզի գրանցվեն, ովքեր կգրանցվեն, նրանք իրենց ներկայացին կուղարկեն, եւ այդ խումբը արդեն հանձնաժողովի հետ միասին գործնական աշխատանք կտանի գրավոր առաջարկությունների վերաբերյալ։ Այս սա ինչպես կարելի է ճիշտ կլինի մեծամասնություն ձևավորել այստեղ։ Երկրորդ հարցը, ինչ վերաբերում է, թե որոնք են այն վիճահարույցները։ Վիճահարույցները շատ են, բայց ես մեկի վերաբերյալ ուզում եմ անգամից ասեմ, եւ դա ելույթում կնշեմ։ Դա այսպես կոչված երկրորդ ցուցակն է, տարածքային ցուցակներն են։ Ուրեմն դա մեր իրողության մեջ, Հայաստանի իրողության մեջ միանշանակ բերում է մեծամասնական ընտրությունների։ Միանշանակ է դա։ Այսինքն, եթե դուք ցուցակում ներկայացնում եք մի քանի հոգի, 3, 5, չգիտեմ ինչքան, այդ կնշանակի, որ նրանց այդ հիմնականում հատկապես իրենց քաղաքական ուժերի մոտ, ովքեր որ այսօր իշխող են, դա փողատերերն են, եւ այդ փողատերերը գնում են, ոչ թե գնում են գաղափարական մրցակցության, օրինակ եմ վերում, թե մի հացալ նահանգներում տեսեք ռեյտինգային քվեարկությունը, եւ բայց այնտեղ նախագահի ընտրության պրայմերիզ է գնում, նախագահն դա այլ հարց է, բայց այստեղ քաղաքական կուսակցության նույն ծրագրով, նույն գաղափարախոսություն կրող մարդկանց մեջ ինչ տենք ուզում բանանենք, եթե կուսակցությունը ինքը գնահատել է իր ընդամին եւ համապատասխան տեղերում է տեղ բաշխել, դա կուսակցության հեղինակության հետ է կապված, բնակցությունը կտեսնի եւ կամ կընտրի կամ չի ընտրի, բայց հիմա մենք արհեստական այսպիսի մրցակցության մեջ ընդամենը նորից ավելացնում ենք այս փող բաժանելու, ընտրակաշարք բաժանելու սկզբունքը, սա ամենա լուրջ խնդիրն է, որից պետք է հրաժարվել։ Գոնե այս ընտրությունը իջա։ Ինչու բաց համամասնական ընտրակարգին միայն չեն անցնում, այսինքն բաց համամասնական ընտրակարգին։ Դեռ հստակ հենց մենք ուզում ենք, որ բաց համամասնական ընտրակարգը լինի։ Պաճառը ցեզ որպես քաղաքական։ Շատ բաց, ես ասում եմ, որն է հիմնական պաճառը, դա է, որովհետև իրենք պետք է գումար ծախսեն որպես կուսակցություն, հա։ Իսկ հիմա դրա փոխարեն այդ 5-ը կծախսեն, կապահովեն ընդհանուր կուսակցությունների ցայները, որովհետև նրանք ավտոմատ այդ ցայնը, որ վերեցին իրենց օգտին, ստանալու են հատուկ հենց կուսակցության համար, եւ կուսակցությունը այլևս էլ խնդիր չունի։ Որակի փոփոխություն ուստայության խորհրդարանում էլի չի լինի։ Այո, իհարկե չի լինի, որովհետև այդ նույն այդ անձերը, ովքեր որ շատ ավելի ձայներ կհավաքեն, բարձանալու են ցուցակի վերին բանը, եւ ես համոզված ասում եմ, որ նույն հանրապետականի ներսում կա հիմա հակազություններ, որովհետեւ մարդիկ, որոնք իսկապես պատգամավոր են եւ աշխատող են, հիմա փոխարինվելու են նրանցով, ովքեր որ բացարձակ պատգամավորի ուրեմն առաքելության հետ ոչ մի կապ չունեն։ Այսինքն մականարավորների թիվը ոչ թե կպակասի, այլ կավելանա։ Այո, ես դրա համար ասում եմ, սա գոնե, եթե մենք վերցնում ենք գաղափարը, լավ, գաղափարը միգուցե ընդունելի է, բայց ոչ այսօրվա Հայաստանի պայմաններում, դրա համար ես ասում եմ, գոնե այս պահին, այս անգամ եկեք հրաժարվեք այդ գաղափարից, հանեք օրենքից այս բանդրույթը, երկրորդ ցուցակ, չգիտեմ, վարկանիշային քվեարկություն եւ այլն, կարգ ու կանոն կհաստատենք երկրում, պարլամենտարիզմի սկզբունքները կհաստատենք երկրում, նոր կանցնենք արդեն այդ ձեր ասած սկզբունքին, այսօր պատրաստ չի Հայաստանը եւ ժողովուրդը, որը սպասում է ընտրություններին, միայն հատկապես գյուղական շրջաններում, ով պետք է իրան բերի մի բան տա կամ տանիքը վերանորոգի կամ ասֆալտ գցի, չգիտեմ ինչ անի, որպեսզի ինքը գնա այդ դրա համար նրան շնորհակալ լինի եւ ձայն տա։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունները գալիս են համադրական փոփոխություններից, այսինքն դրա անհրաժեշտությունը։ Եթե համադրական փոփոխությունները շատերը ոչ լեգիտիմ են համարում, այսինքն հանրակրվեն կայացած ոչ լեգիտիմ են համարում, տվյալ պարագայում ընտրական օրենսգրքի փոփոխությունը ինչ կարող է տալ։ Գիտեք, դա նշանակում է, որ եթե մենք այդ տրամաբանությամբ շարժվենք, ուրեմն մենք այլևս ընտրություններին չմասնակցենք, որտեղ հանրակրվեի արդյունք, բայց չի լինի, մեզ անհրաժեշտ է մասնակցել, հիմա ես դրա համար ասում եմ, մենք գտնում ենք, որ լայն կոնսենսուս հասկացությունը, այսինքն համաձայնության բերելը, դա հենց հանրապետական կուսակցության իշխող ուժի պարտականությունն է, որովհետև իրենք են, որ պատասխանատու են այսօր այդ օրենքի անցկացման համար։
սրանով է որոշվելու քաղաքական համակարգը վաղվա։ Եթե չեն անում, ուրեմն կնշանակի այլ շահագրգռվածություն ունեն։ Սա է։ Մի շարք ՀԿ-ներ միասնական հայտարարությամբ առաջարկներով էին հանդես եկել, մի 5 առաջարկներով, մասնավորապես ստորագրված ցուցակների հրապարակումը, մատնահետքերի թանաքոտման մասով, Վրաստանի օրինակով մաքրումը ցուցակների, ինչպես նաև բաց պարզ համամասնական համապետական ընտրակարգի վերաբերյալ։ Այս ընդհանուր, այսինքն դուք որպես կուսակցության ներկայացուցիչ նաև միանում եք այս հասարակական կազմակերպությունների պահանջներին։ Դրանք մենք հենց դա էլ արձարծել էինք արդեն, որ ընդհանուր կան պահանջներ, որոնք որ բոլորիս կողմից են հնչում։ Իհարկե մենք կմիանանք։ Հիմա միայն այսօր հենց հիմա կստորագրեն այն հասարակական կազմակերպությունները, որոնք մեր կուսակցության անդամներն են ղեկավարում։ Բայց կուսակցության կողմից ես իրավունք կստանամ 5-7 օրը, երբ որ մեր խորհուրդը կհավաքվի, կուսակցության խորհուրդը, եւ ինքը լազորի ինձ, որպեսզի ես այդ բանի ստորագրեմ։ Համոզված ասում եմ, որ այո, մենք առանձնահատուկ տարաձայնություններ այս հարցում չունենք եւ մենք նույնպես կմիանանք։ Այստեղ գաղափարական տարաձայնությունների մասին չի խոսքը, որպեսզի ես տարակուս եմ, այո, թե ոչ, սա էլ լինենք, թե չլինենք։ Այստեղ զուտ այն պահանջներն են, որը իսկապես հասարակությունը պետք է ներկայացնի։ Դուք եւս կարծում եք, որ իշխանությունների վրա ճնշում կարելի է գործադրել միայն միջազգային օղակների միջոցով, մասնավորապես Արևմուտքի Ռուսաստանի Դաշնության։ Բացարձակ, ես դա չեմ համարում, դա մեր թուլությունն է, եթե այդպես է։ Դա նշանակում է, որ մենք պետականության հարցում լդրք կայացած չենք, եթե դա այդպես լինի։ Ես կարծում եմ, որ հասարակությունը ինքը պետք է վերցնի նախաձեռնությունը իր ձեռքը եւ ինքը պարտադրի այն, ինչ որ ինքը գտնում է անհրաժեշտ։ Այսա ուրիշ հարց է։ Եվ դա կբերի մի բանի, մենք իսկապես կարողանանք որպես ազգ, որպես պետություն ասել, որ մենք այո, մենք իրավունք ունենք դա ասելու, որովհետեւ եթե մենք չենք որոշում մեր ճակատագիրը, իմաստը որն է։ Իմաստը որն է, եւ անդադի ենթարկվելու այս կամ այն ուժին կամ այս կամ այն բևեռին։ Մինչեւ մենք չկայանանք որպես հասարակություն, որպես պետություն ամուր հստակ, իհարկե մեզ վրա այդպես ազդեցությունը անընդհատ լինելու է։ Եթե համատրական փոփոխությունների հանրաքվեին այսպես ակտիվություն մեծ հասարակական չդրսևորվեց, այս ընտրական օրենսգրքի շուրջ կարող են ակնկալիքներ ունենալ, որ մեծ քաղաքացիական ակտիվություն կդրսևորվի։ Գիտեք, ընդհանրապես պրակտիկան ցույց է տալիս, եւ միշտ այդպես է եղել, բոլոր դարերում միջալուց, սկսած Ռոմից։ Երբ չես սпасում։ Չէ, հարցը դա չի։ Հիմնականում ցավոք կամ լավ, չգիտեմ, ասեմ, 15-20% են որոշում ընդհանուրի ճակատագիրը, այսինքն իրեն այդ 15-20%-ը, որոնք ակտիվ են, որոնք ներկայացնում են որոշակի, այն 80%-ը ցանկություն չունի դրան մասնակցելու։ Ինքը ասում է, լավ, ես դες այդ կամ համաձայն եմ, կամ համաձայն չեմ, բայց ես դրան չեմ մասնակցում։ Այսինքն սա ցավոք այդպես է։ Դրա համար 20%-ը, եթե հասարակական մեր այս հատվածի կարողանա միավորված ներկայացնել իր դիրքորոշումը, ես կարծում եմ դա բավարար է։